ունան պարքերի հարությունյան։ Ծնվել է 1989 թվականի սեպտեմբերի 21-ին Գորիս քաղաքում, ունի 1 դուստր։ 2 տարի ծառայել է սահմանապահ զորքերում որպես ուղեկալի գնդացրորդ։ 2018 թվականից անցել է պայմանագրային ծառայության, եղել է հատուկ նշանակության խմբի հետախույզ։ Պատերազմը սկսվելուն պես դժնամուտ է մարտնչել 9-րդ պաշտպանական շրջանում։ Զոհվել է հանուն հայրենիքի սեպտեմբերի 30-ին, մարտական առաջադրանքը կատարելիս։